Հիմա դժվար է ասել ինչ ինչի շարունակությունն է, որովհետև իրավիճակը այնքան շուտ արագ փոփոխվում է եւ մեր տարածաշրջանում եւ աշխարհում ընդհանրապես, որ դրա համար հաշվարկել ինչ է տեղի ունենում շատ դժվար է։ Դա կամ ինչ որ շարունակական գործընթաց է, որը առաջին փուլը, հաջորդ հերթական փուլն է, կամ կարող է տեղի ունենում ինչ որ նոր փոփոխություններ, կապված այն ինչին, որ տեղի է ունենում Մերձավոր Արևելքում, ինչ տեղի է ունենում Ռուսաստան, Միացյալ Նահանգների հարաբերությունների մեջ եւ այլ եւ այլ։ Իրանի, ինչ կպես Մերձավոր Արևելք, ես իրակի ունեմ Իրանի հետ ինչ տեղի կունենա։ Այդ ֆոնի վրա երեկ Հայ-Հարավային Կովկասի պետությունների արտգործնախարարների տեղակալների հանդիպումը կարող է լինել լրիվ տարբեր եւ անսպասելի հասարակության եւ փորձագետների համար ուղղությունների եւ հարցերի շուրջ։ Դրա համար փորձագետներին բավականին դժվար է գնահատական տալ։ Չլինելով պետության մեջ, չլինելով ընդհանրապես այդ պրոցեսների մեջ, շատ դժվար է կանխատեսել ինչ է տեղի ունենում։